Ողջույն հարգարժան տիկնիկ եւ պարանայք։ Առաջին լրատվականի ուղիղ եթերում Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Մեր տարածաշրջանում, որը տասնամյակներով ուղղակի բսկտված էր բավականին ծանր կոնֆլիկտներով, ներկայումս տեղի են ունենում ուղղակի տեկտոնիկ տեղաշարժեր։ Իհարկե, մենք հեռու ենք այն կետից, երբ կարող ենք ասել, որ կոնֆլիկտները կարգավորվում են, բայց հաստատապես կարող ենք պնդել, որ կոնֆլիկտները տրանսֆորմացիաների են ենթարկվում։ Նաև հասարակությունները գերադասում են ավելի շատ առաջ նայել, քան հետ։ Հետևում, այո, ծանր տասնամյակներ են, արյունալի պատերազմներ, ատելություն, սակայն կա գիտակցում, որ սա չի կարող տևել անվերջ, որովհետև հավերժ պատերազմներ ի վերջո չեն լինում։ Նույնիսկ պատմության մեջ հայտնի 100-ամյա պատերազմը ինչ որ ձևով, բայց 101-երորդ տարում ավարտվեց։ Ինչպես ապրել վաղը, մյուս օրը, ինչպես դասավորել կյանքը։ Դրա համար, այո, նաև ծանր տնային աշխատանք է պահանջում, վերաիմաստավորումներ, բազմաթիվ բաների, ինչը թվում էր թե սովորականի պես է, բայց պարզվում է դա ևս փոփոխման ենթակա է, դա վերաբերմունքի խնդիրն է, որտեղ ևս փոփոխություններ են անխուսափելի եւ անհրաժեշտ։ Թե ինչ է տեղի ունենում մեր տարածաշրջանում, մեր շուրջը, թե ակտուալ հարցերի համատեքստում, թե ընդհանրապես, այս հարցերը քննարկելու համար ես մի հարգարժան հյուրի հետ եմ տեսակապ հաստատել Վաշինգտոնից, Միացյալ Նահանգների մայրաքաղաք, ում սիրով ուզում եմ ներկայացնել։ Մեր հյուրն է Մարգարիտա Թադևոսյանը, Վաշինգտոնից կոնֆլիկտաբան, խաղաղության և կոնֆլիկտների խաղաղ կարգավորման հարցերով փորձագետ։ Բարև ձեզ, Տիկին Թադևոսյան, շնորհակալ եմ, որ ընդունել եք հրավերս։ Բարի երեկո, շնորհակալություն հրավերի համար։ Տիկին Թադևոսյան, դուք բնականաբար թե մասնագիտության բերումով, թե նաև ուղղակի որպես հայ ուշի ուշով հետևում եք այդ զարգացումներին, որոնք տեղի են ունենում մեր տարածաշրջանում, հետևում եք լրահոսին, հետևում եք վերլուծություններին, մամուլին, թե հայկական, թե ոչ հայկական։ Այս հայ-թուրքական սահմանին հանդիպումը, իրանական հունով ընթացող իրադարձությունների տրամաբանությունը, հայ-ադրբեջանական բանակցությունները, Միացյալ Նահանգների դիրքավորումը եւ վերադիրքավորումը, այս ամենը, եթե այսպես խճանկարի այդ էլեմենտները դասավորենք, ինչ համայնապատկեր ենք ըստ ձեզ ստանում, համեցեք։ Շնորհակալություն, ես ուզում եմ եւս մեկ անգամ նշել, որ ես քաղաքագետ, միջազգայինագետ չեմ, կոնֆլիկտների մասնագետ եմ եւ կարող եմ հարցին պատասխանել տվյալ տեսանկյունից։ Դուք ձեր ներածական խոսքում շատ ճիշտ նշեցիք, որ տրանսֆորմացիոն գործընթացներ են տեղի ունենում տարածաշրջանում եւ ոչ միայն տարածաշրջանում, ավելի լայն ռեգիոնալ, ուրեմն մասշտաբով, եւ պետք է հասկանալ, որ ոչ մի կոնֆլիկտի կարգավորում վակուումում տեղի չի ունենում։ Մենք ունենք տարբեր process-ներ, որոնք բնականաբար ազդում են այդ թվում նաեւ մեր գործընթացի վրա, եւ այստեղ շատ կարեւոր է հետևել, հա, նրան ինչ տեղի ունենում անմիջական տարածաշրջանում, դա դնել ավելի լայն կոնտեքստի մեջ եւ հասկանալ, թե որտեղ կարող ենք ինչպիսի քայլեր անել, եւ ուզում եմ նշել, որ կոնֆլիկտների կարգավորումը իրականում շատ, եթե համեմատենք բարի հետ, տանգոյի պես, հա, մի քայլ առաջ, երկու քայլ հետ գործընթաց է, այսինքն երբեք պետք չէ մտածել, որ անընդհատ մենք քայլերով առաջ են գնում, երբեմն շատ մեծ քայլ է արվում եւ երկու փոքր քայլ հետ, երբեմն
փոքր քայլի արվում առաջ եւ շատ մեծ քայլ հետ, ինչպես մենք տեսանք 20 թվականին։ Դրա համար լինել տեղյակ եւ հասկանալ գործընթացները, որոնք տեղի ունենում, շահերը, հետաքրքրությունները ավելի մեծ եւ ազդեցիկ խաղացողների այս քարտեզի վրա շատ կարեւոր է։ Նաեւ պետք է հասկանալ եւ ռեալ գնահատել քո երկրի կարեւորությունը այդ քարտեզի վրա եւ ինչ դու ունես առաջարկելու մնացածներին եւ ինչպես ավելի շահեկան դարձնել սեփական դիրքը, շեշտադրել սեփական կարևորությունը, դա լինի թե արժեքների տեսանկյունից, թե ռեսուրսների տեսանկյունից, թե ընթացող գլոբալ պրոցեսներին հակադրվելու կամ ուրեմն դրանց օգնելու տեսանկյունից, դրանք բոլորը տարբեր ուրեմն էլեմենտներ են, որը պահանջում է համապարփակ մոտեցում, թե մեր երկրի ղեկավարության կողմից, այսինքն հմուտ կարողանան նավավարեն, հա, այս գործընթացը եւ հասկանան, որ հարթակներում ինչպիսի շեշտադրումներ պետք է անել եւ ոչ թե այսինքն արջակատվել եւ ունենալ ոչ ճկուն դիրքորոշում, որը բոլոր հարթակներում պետք է առաջ տանել, այսինքն ճկունությունը եւ հասկանալը, թե որ հարթակներում եւ որ ուրեմն բանախոսների հետ ինչպես է պետք, ինչպիսի շեշտադրումներ է պետք դնել, դա իրականում շատ կարեւոր է գործընթացի համար։ Եվ ուրեմն ինչ մենք ինչ ենք տեսնում մեր տարածաշրջանում, ինչ փոփոխություններ ենք տեսնում եւ ուր են տանում դրանք ըստ այդմ։ Ես նորից եմ ասում, ես չեմ կարող, քանի որ ոչ իրանագետ եմ, ոչ թուրքագետ եմ, չեմ կարող այդ հարցին այդպես պատասխանել։ Ես ուղղակի կարող եմ ասել, որ որպես մասնագետ մենք պետք է աշխատենք տարանջատել կոնֆլիկտները։ Երկար տարիներ մենք չենք կարողանում դա տարանջատել, այսինքն հայ-թուրքականը, հայ-ադրբեջանականը, երկար տարիներ դա մեր համար մեկ ամբողջ կոնֆլիկտի մաս է։ Եվ այո, պետք է ասել օբյեկտիվորեն, որ մեր հարևանները չեն հեշտացնում մեր գործը այդ առումով, հա։ Մեկ ազգ, երկու պետություն կոնցեպտը, որը շատ առաջ էր տանում, բնականաբար չեր հեշտացնում դա։ Թուրքիայի անմիջական մասնակցությունը 20 թվականի, ուրեմն 44-օրյա պատերազմին, բնականաբար եւս չի հեշտացնում այդ խնդիրը, բայց դրա հետ մեկտեղ մենք պետք է հասկանանք, որ դրանք տարբեր կոնֆլիկտներ են, տարբեր հարաբերություններ են, ունեն տարբեր պատմություններ, ունեն տարբեր ուրեմն լուծման մեխանիզմներ, ունեն տարբեր նարատիվներ այդ առումով։ Իհարկե, էլեմենտները կրկնվում են, հա, բայց ինքնության հարցը միտեղ մեկն է, մյուստեղ մի կոնֆլիկտում մեկն է, մյուս կոնֆլիկտում ուրիշ, ուրեմն տեսք է ստանում, եւ ձևավորել զուգահեռ հարթակներ, որտեղ կքննարկվեն առանձին այն խնդիրները, այն խնդիրները, որ մենք ունենք մեր ուրեմն Թուրքիայի կառավարության, Թուրքիան որպես պետության եւ թուրք ժողովրդի հետ, դա մեկն է, եւ մյուս հարթակը, որտեղ կքննարկվեն հայ-ադրբեջանական հարաբերությունները իրենց բոլոր ճյուղավորումներով, դա մյուս հարթակն է։ Նմանապես կառուցել հարաբերությունները Իրանի, նույն ձեւի Վրաստանի, այո, եւ մենք ունեցել ենք նաեւ խնդիրներ, հա, վրացական, ուրեմն Վրաստանի հետ, բայց կառուցել այդ հարթակները, որտեղ թե ուրեմն քրթական մակարդակի վրա, հա, ուրեմն ինտելեկտուալ ավելի շուտ մակարդակի վրա քննարկումներ տեղի կունենան, թե հասարակական կազմակերպությունների ուրեմն մակարդակով կլինեն քննարկումներ, եւ թե կլինեն կոնֆլիկտաբանության մեջ կա track 1.5 մակարդակի, հա, ոչ պաշտոնական ուրեմն քննարկումների հարթակ, այդ հարթակներում կլինեն քննարկումները, դրանք կարեւոր են, եւ պետք չէ, եւ կարեւոր է լայն զանգվածների ներգրավվածությունը, ցավոք սրտի
մեր տարածաշրջանում, Հայաստանում այդ թվում, այդ թվում նաև Հայաստանում մոտեցում կա, որ քաղաքական հարցերը կամ նմանատիպ հարցերը դրանք ուրեմն մեր ղեկավարության, երկրի պաշտոնական ղեկավարության մասնագիտական եւ տիրույթում են գտնվում եւ նրանք պետք է դրանով զբաղվեն։ Անշուշտ մենք ընտրում ենք ղեկավարություն եւ իրենց հանձնարարում ենք որպես բնակչություն, հա, մեր շահերը ներկայացնել։ Սակայն հետադարձ կապը ժողովրդի հետ շատ վատ է աշխատում, ոչ միայն Հայաստանում, ես չեմ ուզում տպավորություն ստեղծել, որ մենք ինչ որ ձևով հատուկ ենք կամ թերանում ենք ինչ որ հարցում, բոլոր ուրեմն զարգացող երկրներում դա գոյություն ունի եւ առկա խնդիր է, եւ մենք պետք է դրա վրա աշխատենք, այսինքն մարդ քո ղեկավարությունը պետք է կարողանա ներկայացնի քո երկրի, քո ժողովրդի շահերը, ոչ թե ելնելով նրանից, թե ինչպիսին է այդ պատկերացումը ղեկավարության մոտ, այլ պիտի լինի այդ անմիջական կապը, որպեսզի հասկանա ժողովրդի ուրեմն վախերը, մտահոգությունները, ցանկությունները, ապագայի տեսլականը։ Ցավոք սրտի մենք այդ ապագայի տեսլականը երկար տարիների ընթացքում չկարողացանք ձևավորել իմաստալից ձևով, որը ուղղակի կլիշե արտահայտություններով չի սահմանափակվում։ Եվ սա, ես կարծում եմ, ամենամեծ ուրեմն բացթողումն էր մեր 94 թվականից հետո։ Դեքին տալերոսն, բայց այնուամենայնիվ ներկայումս գնում են երկու առանձին բանակցություններ Հայաստանի եւ Թուրքիայի միջեւ եւ Հայաստանի ու Ադրբեջանի միջեւ, եւ ամենայն դեպս մենք հասել ենք նրան, որ հայկական կողմը ըստ էության խնդիր է դրել իր առաջ, որ այս երկու սուբյեկտների հետ բանակցությունները տարանջատվեն մեկը մյուսից, եւ հենց այդ process-ների արկայությունը ցույց է տալիս, որ գոնե այդ մասով մենք խնդիրը լուծել ենք, հիմա խոսենք դրա արդյունքների մասին, փորձելով գույքագրել, թե ինչ ունենք առաջինի դեպքում եւ երկրորդի դեպքում։ Հայաստան-Ադրբեջան բանակցություններում ըստայության մենք ունենք միջազգային կոնսենսուս, որն արտահայտվեց այդ Գրանադայի փաստաթղթում, հա, 3 կետից բաղկացած, որին իհարկե Ադրբեջանը չներկայացավ, բայց ըստայության Ադրբեջանն առանձին այդ 3 կետերին էլ տվել է իր համաձայնությունը, խոսքը վերաբերվում է փոխադարձաբար տարածքային ամբողջականության ճանաչմանը եւ տարածքային պահանջների բացառմանը։ Երկրորդը վերաբերվում է դելիմիտացիան եւ դեմարկացիային 91 թվականի Ալմատիի դեկլարացիայի ուրեմն դրույթներին համապատասխան, եւ երրորդը դա կոմունիկացիաների հարցն է, որ յուրաքանչյուր երկիր իր տարածքով անցնող կոմունիկացիաները վերահսկում է սուվերեն եւ բացառիկ կարգով։ Այսպես ընդհանուր առմամբ դուք տեղյակ եք նաև process-ներին, որ Միացյալ Նահանգները գերակտիվացրել են իրենց մասնակցությունն այս process-ին, եւ ավելին փորձում են այս process-ը տեղավորել այսպես միջտարածաշրջանային կոմունիկացիաների ձևավորման, գործարկման ընդհանուր տրամաբանության մեջ։ Տեղյակ եք, որ փոխպետ Քարտուղար Օբրայանն է շատ ակտիվ այս հարցերում նախաձեռնություններով հանդես գալիս, ասելով, որ սա միայն Ադրբեջանի հարց չէ, այլև ողջ կենտրոնական Ասիայի հարցը։ Հիմա դուք ինչ հեռանկարներ եք տեսնում եւ որքանով է սա կապված թե Հայաստանի ներքաղաքական համատեքստերի հետ, թե Ադրբեջանի ներքաղաքական համատեքստերի հետ, որովհետեւ դրանք էլ շատ բարդ է լինելու տարանջատելը։ Համեցեք։ Մենք ըստ էության ունենք երկու տարբեր ուրեմն քաղաքական համակարգեր ունեցող երկրներ, հա, Հայաստան եւ Ադրբեջան։ Ավելի ավտորիտար, միշտ ավելի ավտորիտար կառավարման համակարգ, կարծեր կոնսոլիդացված ավտորիտար ռեժիմ, այո։
Այո, եւ ունենք Հայաստանում ուրեմն համակարգ, որը ունի թերություններ, բայց նաեւ կարողանում է ուրեմն ոտ մեկնել, այսպես ասած, զարգացող ժողովրդավարական երկրների հետ, իհարկե ունենք շատ խնդիրներ, պետք չի, կարծում եմ ինքնակնդադատությունը դա վատ բան չէ, եւ պետք է ուրեմն անկեղծ ընդունել այն բոլոր խնդիրները, որ մենք ունենք։ Միանշանակ։ Ունենք կոմպետենտության խնդիր մեր ուրեմն կառավարությունում, ունենք խնդիր շատ կոշտ դիրքորոշումների եւ տարանջատ, այսպես ասած, փորձերի դիսասոցացվել, ասենք, Ռուսաստանից ամբողջությամբ եւ նայել դեպի արևմուտք, որը իհարկե երկրները ունեն այդ իրավունքը, սուվերեն երկիրը իրավունք ունի ընտրելու իր դաշնակիցներին, բնականաբար, բայց պետք է նաեւ հասկանալ տարածաշրջանը, որտեղ դու ապրում ես, եւ այն հետաքրքրությունը, որ դու ներկայացնում ես Միացյալ Նահանգների համար կամ Ֆրանսիայի կամ Եվրոմիության եւ մնացածը անմիջական քո հարևանության համար եւ այլ երկրների համար։ Այսինքն բալանսավորումը իրականում վատ բան չէ եւ կարելի է ձևավորել հարաբերություններ, որոնք ավելի, ուրեմն, տարբեր վեկտորներ են շեշտադրում, դա ուզում եմ նշել։ Եվ տվյալ պարագայում, ինչ վերաբերվում է հայկական, հա, Հայաստանում ներքաղաքական իրավիճակին, այո, գործընթացը բարդ է։ Ես ցավոք սրտի ես 18 թվականից Հայաստանում չեմ եղել եւ շատ, ուրեմն, գործընթացներին, որոնք տեղի են ունենում, հետեւում եմ օնլայն ընկերների կամ հարազատների հետ շփումով, որը բնականաբար չի ներկայացնում ամբողջ պատկերը, հա, դժվար է։ Դժվար է կազմել ամբողջական պատկեր, երբ որ դու ուղղակի ամենօրյա կյանքի մեջ չես ներառված, բայց իմ սահմանափակ պատկերացմամբ, որը ես ունեմ, Հայաստանի բնակչության շրջանակներում, շրջանակում 20 թվականից այս կողմ հասկանալի պատճառներով կա որոշակի իներտ մոտեցում այս ամենին, այսինքն մասնակցությունը քննարկումներին եւ այդ տեսլականի ձևավորմանը հարաբերությունների մասին շատ բնակչության կողմից ամեն դեպքում ըստ նրան, ինչ որ ես տեսնում եմ, ուրեմն բավական իներտ է, եւ դա իմ կարծիքով խնդիր է կայուն խաղաղություն ձևավորելու համար, որովհետև դուք նշում եք փաստաթղթեր, հա, դուք նշում եք բանակցային գործընթացներ, որոնք լավագույն դեպքում պետք է ավարտվեն որոշակի փաստաթղթերի ստորագրմամբ եւ որոշակի համաձայնագրերով։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ շեշտել, փաստաթուղթը, համաձայնությունը, դա ընդհանրը թուղթ է։ Մոլոտով-Ռիբենտրոպ չհարցակման պակտն էլ էր թուղթ, որից հետո մենք ունեցանք մարդկային պատմության մեջ ամենա, ուրեմն, արյունահեղ պատերազմներից մեկը, որը բերեց նրան, որ միջազգային համակարգ փոխվեց, ՄԱԿ-ը ստեղծվեց եւ այլն եւ այլն։ Այսինքն հույսը դնել նրա վրա, որ մենք բանակցում ենք, այսինքն պետական մակարդակում բանակցություններ են տեղի ունենում եւ դա բավարար, դա անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է խաղաղության ձևավորման համար։ Երկրները պետք է պատրաստ լինեն ժողովուրդը, լայն զանգվածները, կրթական համակարգը, հասարակական, ուրեմն, կազմակերպությունները, քաղաքացիական հասարակությունը պետք է պատրաստ լինեն գործարկելու այդ համաձայնագրերի մեջ ներդրված հիմունքները եւ արժեքները, կարողանալու պատրաստել ժողովրդներին նման, ուրեմն, քայլերի։ Ես ձեր հարցը կանխելով ասեմ, այո, դժվար է, որովհետև մենք ունենք մեր հարևան երկիր, որը դրան պատրաստ չէ, որը տարիներ շարունակ, ուրեմն, սերմանում է ատելություն, ունի շատ, ուրեմն, կոնսոլիդացված, ուրեմն, կենտրոնական իշխանություն, որտեղ ամեն ինչը վերթերադրվում է վերևից։ Դա շատ մեծ խնդիր է, եւ դա շատ մեծ, ուրեմն, արգելք է տևական խաղաղության համար, որտեղ ես էլ եմ նշում, փաստաթղթի ստորագրությունը չի մեկ օրվա ընթացքում չի փոխելու, չի ոչ թե երաշխավորելու հասարակ ադրբեջանի քաղաքացին, ով որ սովորել է իրենց հանրակրթական դպրոցում, նայում է իրենց հեռուստատեսությունը արդեն 15 տարի, ուրեմն լսում է իրենց, ուրեմն, երաժշտությունը,
կլիպերը, հա, եւ այլն եւ այլն, ստանում է որոշակի պատկեր ու հաստատ ստորագրությամբ մի բանում մի օրվա մեջ չի փոխվելու, դա որ բայ հիմա հայերը լավն են։ Բնականաբար մենք էլ ունենք դա, մենք էլ շատ ռազմականացված, հա, մեր ուրեմն կրթական համակարգն է ռազմականացված, մեր շոու բիզնեսն է գրում այդ տարերը, եւ մենք սա պետք է հասկանանք։ Խաղությունը չի ձևավորվում փաստաթղթի ստորագրությամբ, դա անհրաժեշտ, բայց ոչ բավարար պայման է։ Մենք տեսնում ենք, հա, մենք Թուրքիայի հետ այսօր մեզնից ոչ մեկը կախված, ուրեմն դա անձնական նախասիրության ուրեմն խնդիր է, բայց ոչ մեկս չենք վախենում այսօր նստել ինքնաթիռ եւ գնալ Ստամբուլ, գնալ Անկարա, գնալ Անտալիա, թեկուզ Հայաստանալ, շատերն են գնում, կա որպես տուրիստ գնալ, ասենք Կարս, Վան, Անի եւ այլ եւ այլ եւ այլ։ Մենք այդ վախը չունենք։ Այո, բայց այսօր եթե դուք ինչ-որ մեկին ասեք, օ, ուզում ես թեկուս, հա, վերցնենք, գնա Շուշի կամ գնա Բաքու, ոչ մեկ 99%-ը մարդկանց չեն գնա։ Բնականաբար։ Եվ դա էլի ասում, ցույց է տալիս ժամանակի, իհարկե ժամանակ է պետք, բայց նաև պետք է հասկանալ process-ը, որը ընթացել է տարիներ շարունակ։ Մենք չեմ ուզում սա շատ ակադեմիականացնել քննարկումը, բայց մեր կոլեգաների հետ մենք գիրք ենք հրապարակում, որը հունվարին դուրս կգա, տեսությունը կոչվում է ֆունկցիոնալ համակեցության տեսություն, եւ իմ ուրեմն գլուխը, որը ես այնտեղ ներկայացնում եմ, հենց Հայաստան-Թուրքիայի ուրեմն օրինակի վրա է ֆունկցիոնալ համակեցության մասին։ Պետք է հասկանալ, որ նեգատիվ խաղաղությունը տեսության մեջ, հա, այսինքն ոչ համապարփակ խաղաղությունը, այլ ուղղակի ուրեմն ռազմական գործ։ Այո։ Սառը խաղաղությունը դա եւս ուրեմն արժեք է, որի շրջանակում, դա իհարկե մեր ուզած վերջնանպատակը չէ, բայց դա առաջին քայլն է, որի շրջանակում պետք է աշխատել։ Եվ եթե մենք նայում ենք այդ ֆունկցիոնալ համակեցության տեսության տեսանկյունից վերլուծում ենք, հա, հայ-թուրքական հարաբերությունները, մենք տեսնում ենք այն պրագմատիկ քայլերը, որոնք ձևավորվել են տարիների ընթացքում հայ-թուրքական հարաբերություններում։ Ցավոք սրտի, ուրեմն մենք ձեր ասած, հա, տեկտոնիկ փոփոխությունները, որոնք տեղի են ունենում, մենք հարաբերությունները կամ ձևա վերլուծում ենք սեգմենտ առ սեգմենտ։ Պատմական հայացք է պետք հարաբերությունների անցած ճանապարհներին եւ ինչ որ հնարավոր էր, այսինքն 10 տարի առաջ, 5 տարի առաջ, հիմա 5 տարի հետո դրանք բոլորը փոփոխական են։ Այո։ Եվ այդ ռետրոսպեկտիվ եւ պատմական հայացքը մեզ թույլ է տալիս օլի, եմ ասում, կոնֆլիկտների կարգավորման տեսանկյունից, ոչ թե քաղաքականության ձևավորման տեսանկյունից, ուրեմն պրագմատիկ մոտեցումներ ձևավորել։ Տիգին Թադևոսյան, իմ կարծիքով ես կոնֆլիկտաբան չեմ, բայց իմ կարծիքով նաև այսպես համեմատություններն են բավականին օգտակար, գոնե մտածելու համար, հա, մտածելու տեսակետից։ Ես օրինակն եմ ուզում բերել այն հարաբերությունները, որոնք ունեն օրինակ Թուրքիան եւ Հունաստանը իրար հետ։ Հա, ասենք պատմական առումով ինչ որ զուգահեռվում էլ է նաև մեր պատմության հետ եւս, հա, բայց տեսեք, ասենք ոչինչ չխանգարեց, երբ 1922 թվականի այդ Զմյուռնիայի դեպքերից հետո, որոնք ստեյության ողբերգություններ, ցեղասպանություն եւ այլն հաշված տարիներ անց 26 թվականներ թե 27 թվականներ Թուրքիան եւ Հունաստանը արդեն ունեին դիվանագիտական հարաբերություններ եւ նախագահների մակարդակով փոխադարձ այցեր էին անցկացնում։ Իսկ 52 թվականին նրանք միաժամանակ դարձան ՆԱՏՕ-ի անդամ եւ ասել, որ բարեկամություն է տիրում, իհարկե դա այդպես չէ։
այն մենք ինչպես սահմանեցինք այդ սառը խաղաղության պայմաններում, չնայած դաշնակցային հարաբերությունների, բայց կա ռեգլամենտ հարաբերությունների. Աթենքում եւ Անկարայում կա դեսպանություն, կա սահմանային անցակետ, կա հյուպատոսական ծառայություն, կան ինչ-ինչ պայմանագրեր, տարբեր ոլորտներ ոնց աշխատեն, օրինակ թուրք վարորդին, որ մի բան պատահի Հունաստանի ճանապարհին, ասենք մեխանիզմ կա, որտեղ նա, ասենք իր օգնությունը կստանա։ Չգիտեմ, բժշկական ապահովագրություններն են տուրիստների համար եւ այլ հազար ու մի հարց կա, կամ անձնագիրը կորցնելուց ինչ անի, օրինակ, հա։ Եվ այլն։ Հիմա այս ամենը, այո, դուք դասա կոչում եք պրագմատիկ քայլեր, հաշվի առնելով շատ ու շատ բաներ, այսինքն նայում ենք առաջ, գնում ենք առաջ այնտեղ, եւ այնքան, ինչքան այս պահի դրությամբ հնարավոր է։ Մենք հիմա Թուրքիային հիմա անցնելով, մենք Թուրքիայի հետ ոնց որ թե ճեղքումներ չունենք, բայց մշտապես ինչ որ դրական մթնոլորտ կարող ենք ֆիքսել եւ կարող ենք ֆիքսել, որ ինչ որ քայլ-քայլ ինչ որ քննարկումներում առաջ են գնում, քննարկման օրակարգ են կնլայնում։ Սա ինչ է կարծում, որպես կոնֆլիկտաբան, սա արդարացված մեթոդաբանություն է, թե այնուամենայնիվ պետք է հարստացնել նաև այլ մոտեցումներով, որտեղ ենք մենք թերանում, մի խոսքով ձեր դատողությունները սրա հետ կապված, համոզեք։ Դուք ինչ որ ասեցիք, շատ ուրախ եմ, որ Կիպրոսի այդնում Կիպրոսին է եւս, բայց Հունաստանի եւ Թուրքիա օրինակը բերեցի, որովհետեւ այն բոլոր էլեմենտները, որ դուք նշեցիք, դա դասական այն քայլն է, որը ֆունկցիոնալ համակեցության տեսությունը ուրեմն մատնանշում է, այսինքն պրագմատիկ քայլեր, որոնք նպաստում են կոնկրետ խնդիրների լուծմանը, իհարկե խոսքը գնում է նրա մասին, որ կան հիմնակարային ուրեմն տարաձայնություններ, հա, երկու եւ Հունաստանի եւ ուրեմն միջև, բայց դա չի խանգարում մարդկանց կյանքի որակին տվյալ պարագայում եւ որոշակի առումով անվտանգային, ուրեմն սպառնալիքներ չի ստեղծում, այո, եւ այդ առումով շատ գովելի մոտեցում է։ Ես զուգահեռները օգտակար են այնքան ժամանակ, մինչև իրենք զուգահեռ են։ Մենք իհարկե չպետք է մոռանանք, ուրեմն պատմությունը դա կոնտեքստ է, որը ձևավորում է այն իրականությունը, որ մենք այսօր ունենք։ Այո, Հունաստանը եւ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ են։ Մենք 20 թվականից հետո եղել ենք խորհրդային միության, ուրեմն մաս, եւ դա չի կարող, չենք կարող մեր պատմությունից հանել, այսինքն դա ձևավորել է հետագա, ուրեմն քայլերը եւ հետագա իրականությունը մեր համար։ Եթե մենք էլ միգուցե լինեինք, չլինեինք խորհրդային միության մաս, մեր հարաբերությունները միգուցե ուրիշն են, բայց մենք ունենք ինչ ունենք, ունեցած նախորդ տարվա 80 տարվա այս պայծառության պատմության հիման վրա։ Վերադառնալով հայ-թուրքական ուրեմն հարաբերություն, ես պետք է ասեմ, որ պետք չէ, ուրեմն պետք է նաեւ տեսնել եւ ճանաչել այն դրական փոփոխությունները, որոնք իրականում տեղի են ունենում եւ շարունակել աշխատել այդ ուղությամբ։ Սրանից 20 տարի առաջ մենք չենք կարող խոսել նրա մասին, կամ նույնիսկ չենք էլ պատկերացնում, որ կգա մի օր, որ Թուրքիայում կլինի ուրեմն քաղաքացիական հասարակության եւ ինտելիգենցիայի կողմից տարվող, հա, ես ներողություն եմ խնդրում, ուրեմն արշավ, որը տեղի ունեցա։ Չենք կարող մտածել միգուցե 90-ականներին, որ կլինեն առաջադեմ թուրքական ուրեմն գրողներ, ոնց որ Թաներ Աքչամն է, որը կխոսի դրա մասին։ Այսինքն սրանք այն փոփոխություններն են եւ հայկական ուրեմն կողմը իր ամբողջությամբ եւ ուրեմն հասարակությունը իր հերթին պետք է աշխատեն այդ փոքրիկ քայլերը ուրեմն մեծացնելու։ Միգուցե շատ տրիվիալ, հա, օրինակ եմ բերում, բայց երբ որ քարը գցում ես ջրի մեջ, փոքր ուրեմն շրջանակից ինքը սկսում է տարածվել, այսինքն մեր խնդիրը այդ փոքր քարեր գցելն է տարբեր մակարդակներում, եւ այդ փոփոխությունները տեսնելը, դրանք արժևորելը մեր, այսպես ասած, հասարակական նարատիվում եւս
ու դրանց վրա կառուցելը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ Տեկին Թադևոսյան, ձեր հանգամանալից դիտարկումները մեր հեռուստադիտողների հետ կիսվելու համար։ Կարծում եմ, սա բավականին ընդարձակ թեմա է և դեռ քննարկելը շարունակություն է պահանջելու, այնպես որ ձեզ պետք է որոշ պարբերականությամբ անհանգստացնենք և հրավիրենք եթեր։ Շատ շնորհակալ եմ, որ հրավերս ընդունեցիք։ Շնորհակալություն։ Մենք լսեցինք մեր կոնֆլիկտաբան գործընկերուհուն, ով իր դիտարկումներով կիսվեց ձեզ հետ, հարգարժան տիկնայք և պարոնայք։ Մնացեք մեզ հետ, որոշ դադարից հետո կվերադառնանք։